Որ հարտնա։ Սաղ տակնու վրա են արել։ Իս բաներ են գողացել։ Բալիստես։ Բարո ձեզ։ Էստեղ դրսից նկարեցո։ Նա։ Այս սենակներն էլ, ստեղ էլ են մտե։ Այս սաղ իրանք են կոտրե։ Հա՞։ Ժամ քանիսին նկատեցիք, առավոտ եկաք աշխատանքի, հետո? Ես զանգ ստացա, քարտուղարովին զանգեց, 9-ից 20 պակաս եմ, 9-ից 25 պակաս, բա լրիվ սենյակները կոտրել։ Իսկ որ տեղից են մտե։ Ներքևի հարկից, պատուհանը բացել է, այս մեր դուրը փակ եղել, ներս մտնում, պատուհանը բացել են, որտեղ մեր լաբորատորիան է, մտել են այնտեղ լրիվ խոզարկություններ են արել, այդտեղից բարձացել են ու բոլոր սենյակները այդտեղի կոտրում։ Իսկ գողություն բան տարել են, թե ուղղակի գույքի ոչնչացում, փչացրել են գույքը։ Դե հիմնականում կոտրած է։ Կոտրած է, հլը պարշի, տարել են, չեն տար, որտեղ այնտեղ չերկիզող պահարաններ էլ կար բացած։ Բացել։ Ու այդտեղից գումար կամ արժեքավոր։ Արժեքավոր զենք է, չէ։ Հա։ Տնօրենի կաբինետը սա է, չէ՞։ Օ, այդ սո։ Սա կոտրել են, սա ավիրել են։ Չէ, լուսամուտից չեն մտել։ Տասից ավելի կաբինետ ավիրել են, էլի, չէ, տասից ավելի կաբինետ։ Բա չերկիզող պահանը որտեղ է եղել ձեր։ Բա զենքը որտեղ է դարակում, թե։ Չէ, չերկիզող պահանը։ Այդ է բացել են։ Այդ ցավտանում, եսի մի ժամ աշխատել են դրանք։ Եսի հինգ րոպեվա բան չի, կես ժամվա բան չես։ Բացում, չէ՞։ Հետի չէ, հետի եսան մատնայի թա, չէ, հետի թո ես աշխատի հետը, չթավովա խփած բանը անում էլի։ Էսի չի բացենում էլի։ Մի հատ երևի ստեից մի բան պիտի գծվի, որ նայվի էլի մեջը։
մեզ մեկ էլ մուտքը նկարիորդիս մտել են։ Հմ, բայց ստեղ էլ են սենակ ներկարտակնու բրային արը չէ։ Չէ, տանք չէ։ Սե տեսա, սեղ մեկ, հեսա, հեսա։ Ես տերանքիս բան չեն դա։ Եսի ում սենակն է։ Արտադրության պետի։ Ու նաև սեր կտել։ Բանալները տալ են չեն ֆայմել, խառնված են եղել։ Չէ, որոշ։ Այսինքն ես ինքն որ մի ասենյակի բանալի։ Հա, այո։ Որը տեղափոխած է։ Հա, հեսա։ Հաստ, հաստ, հաստ։ Բոլորի կրկնօրինակը ինքը ունեցել է։ Հմ, հաստացա։ Այսինքն հնարավոր է սալ տալ, չի օրինակ եմ ասում, ասենք ես երկրորդս ներկացա։ Հա։ Իմը կարող են տալ։ Ձեր չի։ Դա հա։ Իսկ նյութական գումար բան չեն տալ, է։ Հաշվապահություն չեն մտե։ Հեսա սաղ դարակները։ Հեսա ստեղ է սեվը բացել են հեսա։ Համեն դեպքում բացել են էլի։ Հա, ես բանալի ուշ։ Ահա, հեսա եկա սեֆը։ Էսի մի օքու բան չի։ Այս ավետ բանեմ ներսեի հսեր ճարտել են, բայց ես ա բանալին դեռ։ Հմ։ Բանալի սեղանն է։ Բանալի սեղանն է։ Էսի որս ում սենակն է սա, սա ում սենակն է։ Բանալի սեղանն է։ Չէ, իմ ում սենակն է։ Ուզում եմ ասեմ, էսի մի օքու բան չի էլի։ Պոստը թղթերս էլ վիզուալ տեղում բա։ Մամե ջան, պոստը թղթաներին։ Ի՞նչ։ Ես հատ սեվակ գանալ նային օդ բացել եք նային, չէ՞։ Չէ, չէ։ Ուշնան է ձեր չեն դրած հորով։ Ինչ հիմնարկեր սա, ոնց էլ կոչվում։ Ենաջոր գող ծպը։ Եվ ինչով ազբաղվում։ Հանքարսունաբերություն։ Հանքարսունաբերություն։ Խսմ տարներին նա, չէ եղել։ Ինչքան աշխատատեղ ունեք։ Այսօրվա դրությամբ 225։ Այն էլի լավ է էլի։ Ամեն դեպքում մտել են, բայց հեսա, հեսա, տես, հեսա, բայց ամեն դեպքում մտել են։ Չի էր է, որը նա կտանեն։ Դրոշն է, նույն ձևի ես տեղ, նույն ձևի վերևի հարկի բոլոր տրները։ Վերևն է հելը հելը մելի։ Երկև իշնում է, սարը։ Հա, վերևը հելը մնոր։ Վերև ելնեմ նոր։ Ուղղակի մտել են սեֆերը բացել են, ստե բան չի եղել կանել։ Ստե ոչ բան։
Ես ունա սա։ Սա բացել են ամեն դեպքում։ Մեր վրա ասում պապիկա լիպիկա։ Այս փողը չի լսել, այդ ցեֆը բացելու ժամանակ այդ թախոցը միջև Երևան կարող է լսվել։ Չէ, այստեղ անքն։ Այս ա նույն ձևի էս ա։ Էս ա դարակները սա։ Հելը տես հոտ զուկմուկ չեն տարե։ Մի հատ հաշ քուկոլ։ Քոննա։ Յա։ Էսի քոննա։ Ես է բանալին էր ես։ Չէ, հետի մոտի բանալին էր ես։ Հտան չոսալ ես մենը, ես չան սապ։ Դե ճանումը ձեր չեք ճասըտ։ Ստեղել են էլի ավիր է։ Մտե։ Ավիրելու բան չկա։ Ստեղ մուտ գնա մենակ, ստեղ։ Ավեր, ձենը մտեր են այստեղ։ Այ, որտեղից են մտե։ Այստեղից երևի։ Հա, ստեղից են մտել։ Ստեղից են մտել։ Ստեղից են մտել։ Ստեղից են մտել։ Այսքան ստեղից են մտել։ Այստեղից են մտել, բալի, այս պատուհանը։ Հա, բացել են, հա։ Բացել են, հա։ Պատուհանը մտել են այստեղ, այստեղի դուռը ներսից բացել են, փակել։ Ու բարձացել են երկրորդ։ Դրսի դռները փակել։ Իսկ ընդհանուր քանի կաբինետ են մտել։ Եթե չեմ սխալվում, 20։ Ու բոլոր տեղը Չերկիզով պահարաններով բանով սա տակուն վրա են արել։ Պահարանը, պահարանը գոնդրե բացել։ Եթե ես ասախ կնայի։ Սան դուներս ես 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 ես։ Այդ
սեվակենց ասեմ։ Իմ ավտոյի մեջ է։ Հա։ Ուրա բալիքները։ Դեստը կամ։ Yes, sir.